Բարև սիրելիներս։ Այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ իմ մի քանի գնումները։ Եվ ես կիսատ աշխատանք ունեմ։ Այդ կիսատ աշխատանքը վերաբերվում է նաև ձեզ, դա դราม่า պատրաստվում է արդեն տեսանյութ։ Նաև ընթացքում գործում եմ, որ վերջացնեմ այդ տեսանյութը։ Ես ունեմ պատրաստի աշխատանք, անգամ այդ տեսանյութի մեջ եմ ասում, որ հիմա մի փոքր տեսանյութ եմ նկարել ու գնամ խանութ գնումների։ Մի քանի թելեր եմ գնել ու ուզում եմ որտեสนեք։ Որըմասը։ Սա ագրիլ է, բարձապահ այդպես абаդոկների կամ փափուճների համար։ Սա վերցրեցի վարթագույնը։ Այս թելից եմ վերցրել, մենք սրանով սիրա կապույտը եւ կարմիրով գործել եմ։ Նորացնի գեստ, սա էլ եմ կրկին վերցրել գեստի համար։ Պետոս գեստերի collection-ն էլի, ուզում ավոթել։ <laughs> 50 գրամը 210 մետր, ինքը որ շատ փափուկ է ու շատ լավ է ստացվում մանկական հագուստները։ Ջահհամար սրանտ եւս մեկ անգամ եմ վերցրել ուրեմն սա ես ձեզ ասեցի որ մանկական թելերը մի քիչ խամրած են լինում հիմա եսպես վարթագույնը վերցրել եմ տեսնենք գործելուց հետո իր երանգը եթե եսպես համեմատում ենք շատ փափուկ է ես համ ուզում եմ գործել երևի թե սրա հետ եսպես էլի մանկական Ա, կարող է գործեմ մի փոքր սրանից եւ սա, այսինքն ոնց, ոնց որ վերևը լինի Սպիտակ Տակա Ռոզվի, հետո վերևը Ռոզվի, վարտագույն հա ներքևը Սպիտակ։ Էդպես ինչ որ երկու տեսակի։ Այստեղ գնել եմ սա։ Սա նրա համար, որ հիմա ես ձեզ ցույց կտամ մեկ աշխատանք կա, որ արդեն ավարտին է մոտեցել, այսինքն մի քանի ինչ-որ փոփոխություններ կան անելու։ Հզ այդ թելով եմ ցորցել, հիմա سرا սպիտակը վերցրել եմ, որ պիսի ցորցեմ ժայկետ նորածնի։ Տեսնեմ ինչպես կստացվի, նաև դրան տեսանյութ կանեմ։ Ինքը պետք է շատ փոքր լինի 0-ից 3-րդ սեկանի դրա համար ինքս կփորձեմ նոր շատ փափուկ թել է հիմա ես գործած գործածնել ցույց կտամ կտեսնեք սա 100 գրամը 250 մետր կամի ասել միակ 100 գրամանոց թելնա որ ես տեսել եմ այստեղ եւ մեկ խանութ ել կա որ պետք է գնամ այնտեղ գնայեմ ինչ թելեր կան, կան սա էլի պոլիագրիլա բայց ինքս շատ փափուկ է շատ սա որpիսի կրկին ես ամեն ինչ մի հատ ինքս կփորձեմ, հետո արդեն եթե ստացվի, մենք միասին կգործենք։ սա որ այդպես խշխշում ա, հա, ինչ որ, չգիտեմ, մանկական խաղալիքի համար, որ այդպես փայտի վրա լինում է, դրանից պետք է գործեմ 100% բամբակե, սա այսպես չգիտեմ այստեղ ինչպես հա կոճվում բայց ինքը ད་ կը նայեք գրված է կոտոն 100% 50 գրամը 125 մետր նման թել Հայաստանում կա ելի բամբակյա ալիզե կարծեմ բեբի կոտոն նման ինչ որ ելի ինքը որ նայմեք համատում եք սրա հետ եւ հայաստանի թելերը օրինակ այս կան են ես հայաստանում որ գնում եի նայեք ինքը շատ փոքր է Եվ վերջացնելու համար իմ օդյալը վերջապես կգնեմ եւս 3-ը, քանի որ մեկ օդյալի համար։ Ա, Այս տեսանյութը պատրաստ է, ասեմ իդեպ մնում է այդ ձևավորումները, հա, տեսանյութի մոնտաժը եւ արդեն այս երկու օրը գլինի ալիքում։ Ահա, սա է։ Ես դες ցույց եմ տալիս միայն նախ շա թե ինչպես պետք է գործեք ᱥամ եւ ցույց եմ տալիս թե անկյունները ինչպես պետք է գործեք նաեւ իմ ճապսը ես քանի սանտիմետր եմ գործել քանի օղակ եմ հավաքել ի վեր չո գնայեք տեսանյութը եթե կհետաքրքրի ահա սա նաեւ ինչքան սիրուն է սա այս թելը Ելվանալուց հետո ինքը էսպես ոնց որ նստում է, հա, այս ուռածները։ Բայց կան թելեր, որոնք որ ելի նախատեսված են երեխաների համար, 50 60% կարծեմ բամբակ է, 40% ակրիլ։ Այդ այն թելերը, որոնք որ են, եթե ուշադի լինեք, ᱥամ, նայեք ինքը մազմուզուկներով թելը իսկ թելեր կան, որոնք որ մազ մզուկներով չեն, օրինակ եթե համեմատենք սրան։ Այս թելը, այս թելով գործելուց, հա որը որ մազ մզուկ չունի, ինքը ավելի արտահայտիչ է լինում եւ չի նստում այդ ուռած հատվածները։ Իսկ ça մի փոքր նստում է, բայց ինձ շատ է դուր գալիս թեկուզ եւ նստած։ Ինքը այնքան փափուկ, այնքան հարմար է Երեխայի համար, դա է հատուկ մանկական թելեսա։ Հիմա ես ձեզ ցույց տամ գործվածքը, որը որ տեսանյութը հիմա արդեն պատրաստվում։ Սա ծած ես համարեմ գործում, այսինքն կգործենք միասին։ Հիմա ես արդեն կշարունակեմ սա գործել եւ միասին կփակենք ու արդեն տեսանյութը պատրաստ կլինի ձեզ ցույց տալու համար։ Հայա, որ գործել եմ հենց այս թելով, որը որ այս նույն թելն է ինքը։ Շատ փափուկ, այս կարմիրն էլ հենց նույն թելով գործել։ Ահա, սա դրա համար մենք այս абаդոկը գործեցինք հենց իր համար։ Այսպես նե։ Երևի ոչ թե երևի, այլ սպիտակ բանդիկ կանենք եւ ծաղիկ կանենք եւ ինձ ծաղիկ նայեք։ Ուղղակի ինքը մի փոքր թաց է հիմա։ Նայեք։ Այսպես քարը ուղակի տեղադրել եմ։ Կգործենք միասին սա։ Մի փոքր դեռ խոնավ է։ Ես այսպես տեսանյութում եմ ձեզ ցույց տալիս, բահում եմ նման տեղ, որտեղ ինքը որ չորանա ու այսպես մի փոքր խորը, որ ինքը հավաքվի, հա, այդպես չփրրվի ցաղիկը, եւ սայլ կենտրոնը མ་ртեն շատ ցինունա։ Եթե այսպես կապույտ լինի, սպիտակ լինի, նայեք, այստեղ ինքնինչքան ցինունա լինելու։ Արդեն չեմ անբերում, եթե պատրաստ լինելու։ Ահա, նայեք կարող եք բանդիկել անել, օրինակ այս բանդիկից ե հանիվոր տեսանյութ կա կաղակ միայն բանդիկ անել եւ տեղադրել այստեղ թե կուս մի քիչ փոքր մի քիչ մեծ չնայած բանդիկի եւս տեսակ միայն բանդիկի տեսակ նաեւ որ կապեկ երեքաների գլխին այդպես էլ ձես ցույց կտամ եւ սա սա առանձին տեսանյութ կանեմ եւի թե վաղը ցող չորանա որ նորմալ մենք իր հետ կարողանանք աշխատել Ահա։ Եվ մանկական շարքից եւս մեկը։ և Ահա։ ասալմիկում։ ցայեմ գործել։ Գրքին նորածի, նորածին, նորածնի համար գործել եմ այս թելից։ Հիմա ուղակի ուզում եմ այս եզրերը լիցպիտակ անել այստեղ և, այս հատվածը շատ հավանական է որ փոքր-փոքր էսպես ծաղիկներ անեմ դեր դեր դե մտածում եմ չգիտեմ ինչքանով կխանգարի եթե չի խանգարի երախային հացնելուց չնայած ես այստեղ հետեւամասը նայեք էս մյուսին շատ եմ բաց թողել հենց այդպես ես այի ուզում սա փոքրը իսկ սա ես բաց եմ թողել որ այստեղ ընդամենը մի հատ կոճակ լինի, այսպես, բաց լինի երեքային մեճկը։ Եթե այսպես մաներ-մաներ ծաղիկներ լինեն, իրար կպած աբադոկի նման, ու այստեղ հենց սրա համար ել, հենց է մսագործել, այստեղ էլ հենց այլ լինելու։ Ըստ թվում է, այսպես շատ սիրուն է, բայց եթե սպիտակ լինի, որ համադրվի այս սպիտակի հետ եւ սպիտակ իր համար ժակետ։ Երևի թե սիրուն, գինի, շատ սիրուն կլինի։ Շատ երկար ժամանակ եմ, որ ուզում եմ երեխաների համար գործել։ Ասեմ, որ YouTube-ում ունեմ ական եմ փնտրել, որպեսզի գտնեմ նորածնի ճիշտ չափսերը, որով հետեւ այս վզի հատվածը, որ ցույց են տալիս այնքան մեծ է, հետո էլ իբր ցույց են տալիս երեխայի հացը, երեխայի վզին այսպես անցած, սիրուն ճիկ կամ ոնց էր ասում են ቦշայիպես այսպես մինչե վոտերից դուրս է գալիս յուպկեն այս վերևը ցենց կարջ կրծքերի կրծքավանդակից այսքան մի անգամիս թեվատակից այսպես գալիս է ու ուղիղ գնում մինչե վոտքերից դուրս դրա համար շատ եմ փնտրել փնտրել այսպես որոշեցի որ ավելի ճիշտ է սա այստեղ մի քիչ նախ շա անգամ ուրիշան Ես ինքս ընթացքում հորինում եմ, գիտեք, եթե հիմա երրորդ անգամ ինձ ASCII-ս այնպես էս գործել։ Ես չգիտեմ, ես պետքա սա էլ գրեմ, ինչպես եմ գործել, եւ սա էլ գրեմ, ինչպես եմ գործել, որովհետեւ այդպես ին, ինքս ինքյան ոնց որ գործում եմ ու շահացություն չեմ դարձնում, ինչպես եմ գործում, տեսնում եմ, որ դեռ չի լայնացել, մի քիչ եմ ավելացնում։ Եթե այստեղ տեսնեք այստեղ առանց թելեմ արել հետո փորձել եմ այստեղ մի քիչ մեծացնել հետո այս մսի շարքում ավել եմ մեծացրել այսպես քիչ-քիչ մեծացրել եմ buynka բավական լայն է եղել Անգամ կողամ ասել շատ-շատ լայն է ելել, բայց սիրուն եսպես, է այսպես։ Եթե եզրելնել մի քիչ սպիտակ լինի, որ ինքը մի աթոն չլինի, էլի շատ ա միաթոն, չի չլինի այդպես ուշակետ ամ բոլորը սպիտակ, սա ուրիշ։ Ահա։ Արդեն ինձ թվում է համուտ գործողները այսպես որ նայեն, իրանք արդեն կհասկանան, սա ինչպես է։ Ես սա ձեզ ցույց եմ տալիս, մի քանի օրից պատրաստ կլինի տեսանյութը իսկ 20 նայեք այստեղ ես ցորցել եմ ամեն հատիկի մեջ ամեն օղակի մեջ իսկ 20 ես ցորցել եմ ամեն երկրորդ օղակի մեջ նայեք 3 3 սյուն 2 օղակ 3 սյուն առանց այստեղ ոչ մի բանի, այստեղ մեկ բաց եմ թողել, մեկ սյուն այդպես հաջորդ շարքում մեկի վրա երկուս եմ ցարկել, հաջորդ շարքում լեմ նույնը թողել, այսպես եթե հաշվենք չորրդ շարքում մեկ գործել եմ մեկ օղակ մի հատել, մեկ օղակ, այսպես այդու արդեն բոլորի միջից այսպես հանել եմ մենք կարող եմ ցույց տալ, նկարեք, եթե հետաքրքրում է, կարող եք հետո դուք գործել։ Որովհետև այս юбкаի այնքան տարբեր տեսակներ կան։ Կա որ ուղակի էսպես լայնանում է, չի, այսենց գլոշանում։ Կա որ, չգիտեմ, արդեն թողնում եմ ձեզ, հա, որովհետև ինչքան Մի քիչ խառն է լինում այս հատված, այնքան ինքը սիրուն է։, է Այնքան որ այսպես երևում է որ վեց հատ ուղի, մեկ հատ նախ, այդպես ուղի ուղի որ այդպես ես այդքան շատ չեմ սիրում։ Սիրում եմ որ ասենք ինքը այնքան խառն է որ մարդիկ փնտրում են թե ինչա գործած։ Այդպես ավելի լավ է։ Ահա։ Սա։ Զարի վերջացնեմ, սա ցույց կտամ հետո պատրաստի աշխատանքներում, սա էլ ժակետն է, ամբողջ միասին արդեն կգործամ, հետո ցույց կտամ, սա էլ աջալնելի կվերջացնեմ։ Դա արդեն այս քանյորը։ Ահա, տեսանյութը արդեն ավորտ է։ Երկու օրից պատրաստ կլինի սա, հետո սա, այնպես որ շուտով նոր տեսանյութեր կլինեն։ Այսօր այսքանը։ Բա կա։